Հայաստանը սկավոր էր, սկավոր էր, երբ որ կացինք։ Արդյունաբերությունը որզանված էր, մարդ չկար, աշխատող չկար, մարդիկ մի գեպ յոլա էին քնում։ Այդտեղի ժողովուրդը իրանք էլ խեղճ էին։ Փողոցում տեսանք մուրացկաններ, մեդալները կրծքին, այսինքն զինվոր ծառայել են մարդիկը, եկել են, միջոցները չունեն։ Պետք է ասել, որ իշխանությունները, կառավարությունը պատրաստ չէր այդքան մարդ ընդունել։ Ասեց, Արմենակ հոս բադերական չունին, չի խոսիս, չի փողոքես։ Ինձ կանչել են ԳԱԳԵՊ-ը, 7-րդ դասարան երեխա է։ Ասպա, դու ինչ կարծիք ունես սովետական միության մասին։ Եթե սխալ բան ասեի, Սիբիր կուղարկեին մեզի։ Ասում են, ինչու եք կինոապարատ բերել Ամերիկայից, ինչու եք ֆոտոապարատ բերել, որ նկարը անեք, ֆոտոները ուղարկեք արտասահման։ Հարևանի տղան, նրան խնդրում են, թե մի հատ Անդրանիկ երգի։ Ինքնը սիրում էր երգել։ Մեր երգի մի քանի տողը չվերջացած, ներս են մտնում, դուրս են հրավիրում այդ երիտասարդին։ Այդ գնաներ գնաց 10 տարի։ Հայրենիքի դավաճան, որ իբր թե բաբաս կազմակերպում էր մի խումբ հայրենատարձներ, որ փախնեն Հայաստանից, անցնեն Թուրքիա։ Վերջը իմացանք պատմությունը, մի պատպալկովնիկ ՆԿՎԴ-ի, տունը հավանել էր ու մեզ դասավորել էր, որ ակսոր ենք։